ծանրը մեկ հայ գյուղ են գրավել, ինչ հնատականներ բնորոշումն է տվել։ Իսկ ինչու հիմա ֆանտաստեն, ինչու են հիմա ակտիվացել ավելի շատ։ Ժամանակ ինչ կա դուք։ Աշխարհից նա էլի։ Բաղության դարաշրջանի։ Բաղություն։ Նույն ներքին համն է։ Իսկ երաշխում ասում է թե դեր տանք, ի՞նչ դեր հիմա։ Պարոն նախագահ, լայնամասշտաբ պատերազմի դիտարկումը։ Գնացեք ճարտարապետներին հարցրեք։ Ո՞վ է ճարտարապետը։ Ահա, մենք պատասխանենք։